Ունեմ գործող հիպոթեկային վարկ, արդյոք կարող եմ օգտվել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների բնակապահովման ծրագրից։ Հարգելի հայրենակից, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների բնակապահովման պետական աջակցության ծրագրի երրորդ բաղադրիչի շրջանակում շահառուն, եթե ունի 2024 թվականի մայիսի 16-ի դրությամբ գործող հիպոթեկային վարկ, որը բավարարում է ծրագրով սահմանված պահանջներին, այն է՝ տան արժեքը չի գերազանցում 55 միլիոն դրամը, ընտանիքի յուրաքանչյուր անդամի հաշվով տան բնակմակերեսը պակաս չէ 12 քառակուսի մետրից և ընտանիքի բոլոր անդամները հանդիսանում են տվյալ գույքի սեփականատերեր, կարող է օգտվել երրորդ բաղադրիչից և այս դեպքում ընտանիքի յուրաքանչյուր անդամի, այդ թվում անչափահաս անդամի հաշվով աջակցությունը կկազմի 2 միլիոն դրամ, որը կուղղվի հիպոթեկային վարկի մնացորդային մայր գումարի մարմանը։